Արզնի առողջարան հանգստավայր, բուժման և հանգստի կազմակերպման համար անհրաժեշտ բոլոր պայմաններով հագեցած ամբողջական կոմպլեքս։ Զանազան բուժական պրոցեդուրաներ, հանքային ջրով լոգանքներ, ջրաբուժություն, բուժական ֆիզկուլտուրա և ներսում, 3-անգամյա բարձրակարգ սնունդ, բովանդակալի ժամանցի կազմակերպման համար նախատեսված բիլիարդ, թենիս, շախմատ, բար սրճարան, ընդարձակ բաց և փակ լողավազաններ։ Արզնի առողջարանային համալիր վայր, որտեղ վերադառնալը միշտ հաճելի է և ցանկալի։